Որպեսի իմ ասածները շատ, այսպես abstract չլինեն, ես կուզենայի մի քանի օրինակ բերել։ Եվ իմ մտածումը, նաև օրենքին համանդրականությունը, ես նայում եմ որպես նաև ոչ միայն որպես, այսինքն որպես գործարար նայում եմ այն օրենքներին, որոնք գործնական նախկինում գործարար եմ եղել նաև, որոնք կիրառության մասին է խոսք։ Բերեմ պարզ օրինակ։ Վերջես, եւ չեմ գնա բազմաթիվ օրինակներ։ Հանրապետության նախագահի սեղանին է գալիս, սեղանին են գալիս օրենքներ։ Եվ ասված է, եթե օրենքը գալիս է, նախագահը երկու ընտրություն ունի, կամ ուղարկի սահմանադրական դատարան, կամ պետք է ստորագրի։ Ու կամ չստորագրի 21 օր հետո, կամ որոշի, որ հայտարարի, որ միևնույնը չեմ ստորագրելու, սա էլ ուրիշ ձև է։ Բայց ընտրությունը հետևյալն է ընդհանրապես։ Ուրեմն սահմանադրականության հարցը, եթե օրենքը ծագում է կառավարությունում, ուրեմն պարոն Բադասյանը նախարար առաջին մարդն է, որ պարտականություն ունի ուշադիր նայելու առաջադրված փաստաթղթի սահմանադրականությանը, ճիշտ եմ հասկանում։ Եվ դուք ունեք գործիքները, որպեսզի ստուգեք, մասնագետների կարծիքները ստանաք, հետո գալիս է հասնում ազգային ժողով, որը նույն ֆունկցիան պետք է անի, հետո գալիս է իմ մոտ, ես պետք է գնահատեմ, հետո պետք է գնա վերջնական սահմանադրական դատանի, որ վերջի խոսքն է ասել։ Շատ լավ։ Իսկ եթե իմ սեղանին գալիս է օրենք այսօրվա սահմանադրությամբ, որը որևէ սահմանադրական խնդիր չունի, կամ եթե ես շատ էլ ուզենամ ամենալավ մեկնաբանող իրավաբաններին, ինչ որ արհեստական մեկնաբանությամբ կգտնեն այդ հակասությունը, բայց դա ազնիվ չէ։ Հետևաբար, որն է իմ ընտրությունը։ Բացահայտորեն այս օրենքը սահմանադրական խնդիր չունի։ Օրինակ, բանը գույքահարկի հետ կապված։ Գույքահարկի օրենքը պարզ օրենք է, որ խոսում է գույքահարկի կարգավորման մասին։ Աշխարհում բոլոր պետություններում հարկը բարձրացնում են վերև, հարկը իջացնում են ցած։ Բնականը, եթե մի երկրում գույքահարկը երկար տարիներ, բան չի արել, կալիբրովկայի չի բերվել, այսինքն չի համապատասխանում իրականությանը, գույքահարկը 1991 թվականին և դրանից 30 տարի հետո չի կարող նույնը լինել, որտեղ դեռ խորհրդային միությունը, մենք ուրիշ երկրում ենք ապրում և փոփոխվող։ Բայց մյուս կողմից այդ օրենքը, հարկային ցանկացած օրենք, թվում է, թե ինքը պարզ է, բայց իրականում ինքը բարդ օրենք է, որտեղ հանրությունները շատ զգայուն են, մարդիկ շատ զգայուն են այդ հարցի նկատմամբ։ Ես ձեզ պարզ օրինակ բերեմ ուրիշ երկրից, ասենք Ֆրանսիայի նման երկրում, երբ որ պարոն Օլանդը դարավ Ֆրանսիայի նախագահ, որ սոցիալիստ է, և սկսեցին բարձրացնել հարկերը, մտցնելով հարկեր նաև ժառանգության վրա, գույքահարկի հարկելով, բարձրացնելով, ասենք, հարկերը հենց նույն Փարիզի կենտրոնում, ինչ տեղի ունեցավ, Փարիզի կենտրոնը և մեծ քաղաքն է սկսեցին Ֆրանսիայից տեղափոխվել։ Սա հայերի մասին չի, որ գնում են Գլենդել կամ Մոսկվա, սա ֆրանսիացիների մասին է, և աշխարհի ամենահարուստ ֆրանսիացիների, և աշխարհի ամենահարուստ ֆրանսիացու, պարոն Արնոյի, որ Ֆրանսիան թողեց, տեղափոխվեց Բելգիա։ Այսինքն հարկային օրենքները շատ զգայուն են, և ցանկացած հարկային օրենք պետք է բազմակողմանի քննարկվի, վերլուծի, որտեղ ինքը մի նեղ չի։ Գույքահարկը կապված է նաև մնացած հարկերի և մնացած, այսինքն այն, որ պետությունը ամեն օր, ամեն անգամ պետք է մտածի և զարգացնի մեր հարկային բանը, օրենքը, որևէ կասկած չկա, որ այն մարդիկ, ովքեր ավելի մեծ հարստություն ունեն համեմատաբար շատ համեմատական ձև և բացարձակ պետք է ավելի հարկ վճարեն, որևէ կասկած չկա, բայց օրենքները նաև ունեն սոցիալական, հոգեբանական, նաև, այսպես ասած, պահի ազդեցություն։ Գույքահարկի նման օրենքը, որ իմ սեղանին դրված էր, խոսում է նաև շատ ուրիշ խնդիրների մասին։ Պարզ օրինակ ձեզ բերեմ։ Եթե մենք քաղաքի կենտրոնը հայտարարում ենք, որ դա այն մասն է, որտեղ կարելի է գույքահարկը մեծացնել, որտեղ սա քաղաքի կենտրոնը, ամեն մարդ ուզում է քաղաքի կենտրոնում ապրել, արայք, ջրերը բան, որ տեղ վերջացել։ Ուրեմն, եկեք հիշենք, կոնկրետ օրինակ ձեզ բերեմ, Երևան քաղաքի կենտրոնում կինոնայրին կա, ճանաչում եք։ Կինոնայրի դիմաց հին շենքեր կա։ Եվ պատկերացնենք մի ընտանիք, եւ պայմանական ասենք ակադեմիկոս Պապոյանի ընտանիքն է։ Եվ ակադեմիկոս Պապոյանը ապրում են 4 սենյականոց բնակարանում, մեծ հին այդ շենքերում, որտեղ նույնիսկ այդ հատակը բանը փայտից է սարկած, հին շենք, գեղեցիկ շենք։ Եվ ինքն էլ այդ բնակարանը իրենք ստացել են
Ակադեմիկոս Պապոյանի հորից, որը եղել է շատ հայտնի ինժիներ, խորհրդայնության վաստակար ինժիներ եւ հիդրոէլեկտրակայանը կառուցել, դրա համար այդ բնակարանը տվել են իրան։ Հիմա Ակադեմիկոս Պապոյանի թորը, ասենք, բան է, դոցենտ է եւ ապրում է այդ բնակարանը, բայց այդ բնակարանը բնակարան չի, որ ունի, ասենք, 150 քառակուսի մետր տարած կամ 200 կամ։ Դա տուն թանգարան է մի ընտանիքի, որը նաեւ մեզ 3000 տարվա պատմություն ունեցող, բայց ես 7100 տարվա քաղաքում արժեք է։ Դեպ ակադեմիկոս Պապոյանի թանգարան չկա իր մասին, բայց իր տանը պահվում են մեծ հոր, հայտնի ինժիների, ակադեմիկոսի անձնական իրերը, արխիվը եւ այլն։ Հիմա եթե այս դոցենտը, որ հնարավորություն չունի, եթե հարկը բարձրացնում ենք, վճարել, ի՞նչ ընտրություն ունի։ Թողնենք բնական ընտրությանը, մարդը տունը պիտի վճարի, գնա, ասենք, մասիվում ապրի կամ երրորդ մասում, այդպիսի ընտանիքի մարդը կարող է վիրավորված նաև զգալ եւ վաճառել եւ գնալ Հայաստանից Դուբնա, ոչ թե մասիվ, եւ իր հետ տանելով ակադեմիկոս Պապոյանի արխիվը, տանելով ակադեմիկոս Պապոյանի ընտանիքի պատմությունը եւ ընդհանրապես մեր Երևան քաղաքի եւ մեր ժողովրդի պատմության մի կտոր իր հետ տանելով։ Ուզում եմ ասել, ինչի համար եմ ես բոլորը պատմում, որտեղ ցանկացած օրենք թվում է, թե ընդամենը թվաբանություն է, թվերի մասին է, բայց այդ թվաբանության հետևում կանգնած են մարդկային կյանքեր, այդ թվաբանության հետևում կանգնած է մեր երկիրը, մեր մշակույթը, մեր քաղաքը։ Եթե այդպես ենք մտածում, ուրեմն ժառանգություն բառ եկեք հայոց լեզվից հանենք, որտեղ եթե մենք մտածում ենք, որ Ալեքսանդր Թամանյանը քաղաք է գցել, ինքը հին մարդ էր, ուրեմն կարող ենք բերենք քաղաքի հենց կենտրոնում օպերայի դիմացը, բացառիկ շենք կառուցենք, որը որևէ ճարտարապետական արժեք չունի։ Նայում ես այդ հանճարեղ շենքին, մեկել այդ քառակուսում, չգիտեմ ինչպես ենք այդ քառակուսին ընդեր դրել եւ ինչպես ենք ուզում ապրել մի քաղաքում, մի ժողովուրդ լինենք, որի հիմնական արժեքը մարդն է, գործարը մարդը, ստեղծագործ մարդը, իրավաբան մարդը, քաղաքական գործիչ մարդը, ոչ թե նավթը, ոչ թե հանքը, մարդը։ Իսկ մարդը նաև մշակույթ է եւ նաև այդ միջավայրն է, ուրեմն շատ զգուշ պետք է։ Հիմա այդ օրենքը եկել է իմ սեղանին է նստած, եւ դուք հանրապետության նախագահն եք, ի՞նչ պետք է անեք։ Իհարկե ես չեմ կարող ուղարկեմ սահմանական դատարան, չստորագրելը անիմաստ բան է, ակցիա է, եւ ինձ մնում է մենակ մի բան, ստորագրել օրենքը եւ իրեն կցել հայտարարություն, որ ես հենց այդպես էլ արեցի, որով ասեցի մոտավորապես դիվանագիտորեն, բայց իրականում ձեզ կարող եմ ասեմ, եթե ես ունենայի պարզ իրավունք որպես նախագահ, ոչ թե որպես Արմեն Սարգսյան, այդ օրենքը ուղարկել ազգային ժողով հետ, ասել, սիրելի բարեկամներ, այս պատճառներով խնդրում եմ նորից կդրեք քննարկման եւ նորից քվյարկեք, գոնե գուցե սա կարող էր առիթ լինել, չեմ պարտադրում սա ձեզ, առաջարկություն է։ Ես չեմ խոսում, եթե նախագահ ունենալ վետոյի իրավունք, բացատրելով թե ինչու։ Ես վետո եմ դրում, նորից սկսեք այս պրոցեսը, խնդրում եմ այս հարցերը Պապոյանների եւ նմանատիպ ուրիշ խնդիրներ, որ կապված են սրան, հաշվի առեք, որտեվ սա հասկանալի է, որ ցանկացած կառավարություն, նույնիսկ երբ որ ես վարչապետ էի, ունեի ֆինանսների մինիստր, որ առավոտից երեկո գանձապետարան, մարդիկ ուզում են, որ բանը լիքը լինի գանձապետարան, որտեղ որ երբ որ վատ օր եղավ, վարչապետը շուռ է գալու գանձապետին, ասում է, ուր է փողը, իր ֆունկցիան է դա։ Դա հասկանալի է, որ կառավարությունը պետք է ցանկանա, եւ ճիշտ է, որ մեր բանը օրենքները ժամանակակից լինեն, որվան համապատասխանեն, եւ տարիֆները լինեն համապատասխան, բայց պետք է շատ ուշադիր լինենք, որտեղ օրենքը թվաբանություն չի, օրենքը նույնիսկ հանրահաշիվ չի, օրենքը շատ ավելին է, քան թե բարդ մաթեմատիկա։ Ես այս օրինակը բերեցի, որտեղ նոր է, ժամանակակից է, եւ ես կարծում եմ անհրաժեշտ է, որպես այդպես վերաբերենք։ Հիմա դրա հաջորդ քայլը կա, հաջորդ քայլն էլ է շատ հետաքրքիր, որտեղ նախագահ ստորագրում է եւ կա դրան կցված, ուրեմն, փաստաթուղթ, որտեղ ես իմ վերաբերմունքն եմ արտահայտում, թվում է թե հանրությունում պետք է փաստաթուղթը վերցնեն եւ դնեն քննարկման եւ ձեզ օգնեն։ Չէ, հանրության մի մեծ մասը էքսպերտների կարծում են, ինչը վերնագիր միայն, իսկ վերնագիրը պարզ է, հանրապետության նախագահ ստորագրեց եւ հանրության մեջ ստեղծվում է այդ անտարբերություն, դե ինչ կարեւոր է ինչ է ասում ինքը, ինչ կարեւոր է կառավարությունն ինչ է ասում, ինչ կարեւոր է, փաստը մնաց փաստ, ստորագրեցին,
ու սա աշխարհի վերջն է, աշխարհի վերջը չի, որտեղ ցանկացած օրենք ունի n տարիների ապրելու կյանք եւ մեր ձեռքում է, եթե չենք հավանում այդ օրենքը, եթե օրենականությունը, հա, օրենքի գերակայությունը, մեր ազգային պետական շահերի գերակայությունը օգտագործում ենք, եթե սահմանադրական գերակայությունը օգտագործում ենք, հենց այդ նույն օրենքը մի քանի տարի հետո կարող է փոխենք, որ ավելի սելեկտիվ լինենք, այնպես անենք, որ Պապոյան ընտանիքը չգնա Երևանից, որտեղ դա մեր հարստությունն է։ Ես կարող եմ ավելի խորանալ այդ նույն հարցի հետ կապված, ոչ միայն ժառանգության հետ կապված, որտեղ սա ժառանգություն, այդ ընտանիքը Երևանի ժառանգությունն է, ընդամենը 100 տարեկան Երևանի, ոչ թե 3000 տարվա, 100 տարեկան Երևանի, եւ եթե այսօրվա ժառանգությունը չկարողացանք պահել, 200 տարի հետո նույն մշակույթը չենք ունենա, եւ Երևանը կլինի աշխարհի ամենաանդեմ քաղաքներից մեկը, որտեղ այն ինչ որ հին ունենք, արժեքավոր կմաքրենք ամեն օր, ամեն նորը կասի ես ավելի լավն եմ, կասի երեկվա հինը, եւ եթե նայենք համաշխարհային պատմության մեջ, այն երկրներն են այսօր որ արժեքավոր են, անվտանգություն կա, միանենք, ստացեք, այն երկրներն են հաջող, որոնք կարողանում են իրենց պատմությունը, ժառանգությունը պահել, իսկ մեր հարստությունն են, Փարիզը Փարիզը, որտեղ Փարիզի կենտրոնը պատմություն ունի, այսօրվա Բեռլինի կենտրոնը գրավիչ չի, որտեղ պատերազմի ժամանակ ոչնչացվել է, հա, եւ հետո այսօր դու գնաք, ասենք, ուրիշ քաղաքներ, գնաք Գերմանական, ասենք Յոթինգենը կամ Մյունխենը, գեղեցիկ են, որովհետեւ, հա, նույն ասենք ձեզ շատ մոտ, ասենք, իտալական քաղաքները, Վենետիկը գեղեցիկ է, որտեղ պատմություն ունի, եւ մենք եթե այն ժողովուրդ ենք, եթե ուզում ենք սա լինի բոլոր հայերի մայրաքաղաքը, ቱրիզմի կենտրոն, ժամանակակից հասարակություն, թե մեր ժառանգության արժեքներին բանանք, կներեք, սա շեղվեցի, բայց կարծում եմ էական հարց է։